Առաջիկայում արտահերտընտրություններ տեղի չեն ունենա, վստահ է Հայաստանի ռամկավար ազատական կուսակցության ատնապետ Էդվարդ Անտինյանը։ Արտահերտընտրությունների մտնոլորտ չկա եւ չկար այս վերջի 3 տարի։ Մի դեպքում կարող էր ունել արտահերտընտրություն, եթե դա լիներ արտաքին ազդեցության պարագայում։ Հրակատնապետի հետ համամիտ է նաեւ ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Հարամ Հարությունյանը։ Իմիտացիա կլինի, բայց եթե երկու խոլի խոսակցությունը ամեն մեկը մի բան է ասելու, այսինքն եթե իշխանությունից որևէ մեկը կրկնում չի ասել, որ արտահերտություններ օրակարգում արտահերտություններ են, մնացած հարցերի հետ կապված, քանի որ համենց հակը այդպես է դնում, երկխոսություն չի լինի, որտեղ երկխոսությունը ի վերջո առաջարկների տեսքով պիտի լինի։ Ներքաղաքական զարգացումները մեր զրուցակիցները հուսադրող են գնահատում։ Իշխանությունը այլևս խնդրից չունի, որպեսի իր ամբողջ շինանյութը օգտագործի ամրոց կառուցելու եւ պաշտպանվելու համար։ Այս 3 տարին զբաղված էր ընդամենը դրանով։ Հարամ Հարությունյանը գտնում է, որ առայժմ զինադադար է եւ կուսակցությունները պատրաստվում են առաջիկա ընտրություններին։ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների հետևանքով կալանավայրերում հայտնվածներին ազատ արձակել Հարամ Հարությունյանը ուշացած, բայց դրական քայլ է համարում։ Մյուս կողմից ժամանակի կորուստ է եղել եւ ասենք պետությունը համենայն դեպս պետության վարկանիշը ընկել է։ Սա չպիտի իշխանությունը ընդդիմությունը համարի իր հաղթանակը, իշխանությունն էլ համարի իր գտասրտությունը։ Էդվարդ Անտինյանը գտնում է, որ ՀԱԿ-ը հասարակությանը տված խոստումը չի կատարում։ Նա հիշեցնում է, որ ՀԱԿ-ը ասել էր. «Հավատացեք մեզ եւ մենք կանենք Թավշյա հեղափոխություն»։ Առանց արյուն, առանց ցնցում։ Հասարակության մի մասը իհարկե հասկանում է, որ դա իրատեսական չէ, մի կոմ է քաշվել։ Իսկ մնացածը դրանք ովքեր հավատում են, ուրեմն պետք է ստանան այդ երաշխիքը, որ իսկապես կգնում են արտահերտ գործընթացի, որը որևէ կերպ մեր երկրում տեղի չի ունենալու։ Սաննա Պողոսյան, Արամ Մնացականյան, ԱԵՊՖ։